դեպ, Թուրքիայի հետ բանակցություններում Հայաստանի բանագնաց Ռուբեն Ռուբինյանը նշել է, որ չի եղել գեթ մեկ դեպք, որ թուրքական կողմը Արարատ լեռան հետ կապված որևէ հարց բարձրացնի։ Այս կերպ ՔՊԱ-կանը պատասխանել է ընդդիմությանը, ցանկանալով նշել, որ իրենք թուրքական պահանջ չեն կատարում։ Այսինքն, ինչ է ստացվում։ Հայաստանի մուտքի և ելքի կնիքներից Արարատ լեռան պատկերը հեռացվել է ՀՀ կառավարության նախաձեռնությամբ։ Նիկոլ Փաշինյանը սեփական նախաձեռնությամբ է հորդորում բնակարանների պատերից չկախել Արարատ լեռան պատկերը։ Սեփական նախաձեռնությամբ է հորդորում ՀՀ ամենաբարձր գագաթը համարել Արագածը, ոչ թե Արարատը։ Ոչ թե Թուրքիայի, այլ իր անունից է ասում, որ Արարատ լեռը մերը համարելը կարող է նյարդայնացնել Թուրքիային և ընկալվել որպես տարածքային պահանջ։ Սեփական նախաձեռնությամբ է պահանջում հրաժարվել պատմական Հայաստանից, մշեցի ու վանեցի լինելուց և կենտրոնանալ այսպես կոչված իրական Հայաստանի վրա։ Այս դեպքում հարց է առաջանում. ո՞րն է Փաշինյանի սեփական նախաձեռնությամբ Թուրքիային հաճոյանալու դրդապատճառը, ում և ինչ է ցանկանում ապացուցել՝ հրաժարվելով ամեն հայկականից։